Նավթը փակել է ձեր բերանը, մի օր կսպառվի։ Մի հարստացրեք ահաբեկիչներին, որ հետո ձեզ էլ չկրակեն։ Արցախի կանանց կանգառը Մեծ Բրիտանիայի դեսպանատան մոտ էր։ Բերել էին նավթ եւ արյունոտ թուրքական լիրա։ Վերցրեք, միայն թե աչք մի փակեք ահաբեկչության վրա։ Դուք խոլ նստեք պաշտպանված երկաթե դարպասներից այն կողմ եւ փորձեք ձևացնել, որ չեք լսում մեր ձայնը։ Չեք տեսնում ես։ Հոկտեմբերի 29-ին Արցախը նորից վտանգի տակ էր, Թշնամին շուշիից 5 կիլոմետր էր հեռու։ Կանայք Բրիտանիային հիշեցրին պատմությունը, մեկ դար առաջ իրենց լուր ներկայությամբ փորձեցին ավերել Շուշին, մորթեցին խաղաղ բնակչությանը, կոչարեցին չլռել, նորից չթաթախվել այրան մեջ, ինչպես մեկ դար առաջ։ Մի գիշերում մորթոտվել է 700 հայ։ Եվ սա այն դեպքում, երբ բրիտանական սպայակազմը Սուլթան բեկի պատուհաններից նայում էր արյունոտ խրախճանքին և իր լռությամբ մասնակցում հանցագործությանը։ Արյունոտ Շուշիի մասին հետագայում բրիտանացի գիտնականները գրեցին, այդ լռությունը դարձավ ցեղասպանություն։ Վիրավոր է Շուշիի սպիտակ աղավնին, ամենափրկիչը, կենսական նշանակության ենթակառուցվածքները կիսավեր են, զոհեր, վիրավորներ, բայց պատմությունն է փաստում, ամեն ինչ նորից կկառուցվի, նոր սերունդը չպետք է ապրի արյան մեջ, հայը պարտվել չգիտի, որպես ապացույց պաստառն է, երեխայի ճիչը լսվում է պայթուների ձայնին զուգահեռ։ Ինչու է Մեծ Բրիտանիայի անունից British Petroleum-ը հայտարարում, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Մասնակիցները պահանջում են չհարվածել թիկունքից, կոչանում չլռել հանուն նավթի, նորից հիշեցնում են. «Ձեր սև ոսկին մի օր կսպառվի, ճերմակ խաղաղությունն ավելի թանկ է»։ Ինչ տարածքային ամբողջականության մասին է խոսքը, եթե մեծ Սիրանը պապանձված ծնկաչոք ծննդատան առաջ ապագայի մասին է մտածում, որ հարվածում են մեր ապագայի։ Ակցիայի մասնակիցները նամակը նավթի եւ արյունոտ լիրայի հետ հանձնում են ընդունարան։ Ներսում ասում են, այս պահին աշխատակից չկա, կանայք գիտեին, պարզապես ուղերձ ու նվեր էին բերել։ Ընդունեք այս նամակը, այլապես չեմ հեռանալու ստեղից։ Ցույցի վերջում աղոթք զոհված տղաների եւ Արցախի համար վստահեցնում են, Արցախը նորից է ծնվելու, բայց այդ ժամանակ աշխարհը կամաչի եւ կլինի գլխիկոր։ Վահե Դավթյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։